Հնարավոր չէր ուղակի։ Ես մի քանի անգամ ես ասել եմ։ Եվ մեր տղաները, ովքեր ընկել են, փառք նրանց։ Նրանք կանգնել են այս իրավունքի համար, նրանք կանգնել են Ղարաբաղը չհանձնելու հնարավորության համար։ Եվ այն, ինչ որ ես խոսում եմ, Ղարաբաղը չհանձնելու մասին է, հարգելի գործընկերներ։ Ուշադիր եղեք, չհանձնելու մասին է։ Որտեւ եթե մենք այլ ճանապարհով գնանք, մենք Ղարաբաղը հանձնելու ենք, փառուխի դեպքերը ձեզ օրինակ, կտոր կտոր։ Հերիքա խափենք իրար։ Հերիքա խափենք իրար։ Եվ ես երեկվանից շատ քննարկում ենք։ Շատ քննարկվում այն հարցը, թե շատ է քննարկում, ասում են ինչ ասեց, այդ ելույթը ինչ էր նշանակում, ես էլ եմ մտածել երեկվա իմ ելույթի մասին, թե ինչ էր նշանակում իմ ելույթը։ Եվ կներեք, որ ես ինքս իմ ելույթը պիտի գնահատեմ, բայց ես այո հստակ գնահատական ունեմ երեկվա իմ ելույթի վերաբերյալ։ Այդ ելույթով մենք տարածություն բացեցինք Հայաստանի Հանրապետության համար և Արցախի համար, որովհետև նախորդ շրջանի բանակցային ողջ գործընթացով Հայաստանը և Արցախը զրկվել էին քաղաքական, դիվանագիտական տարածությունից։ Մենք ճանապարհ ենք բացում Հայաստանի համար և Արցախի համար։ Մենք Հայաստանի և Արցախի համար ճանապարհ ենք բացում պետականությունը պահպանելու։ Մենք Արցախի համար, որովհետև էկզոտիկ մտքեր են հնչում, նաև և հնչել են այդ մտքերը, ոնց որ բան է լինի, մեկ էլ ասում են, եթե սպառնալիքա որպես հնչեցվում, որ Ղարաբաղի, այ եթե տեն չլինի, նեն չլինի եւ այլն, Ղարաբաղի ժողովրդին կհանենք Ղարաբաղից, կամ դուրս կգա Ղարաբաղի ժողովուրդը։ Այնպեսի տպավորություննա, որ մարդիկ կան, որ երազում են, որ Ղարաբաղի ժողովուրդը օր առաջ դուրս գա։ Ոչ, մենք ասում ենք, Ղարաբաղի ժողովուրդը դուրս չպետք է գա Ղարաբաղից։ Ղարաբաղի ժողովուրդը Ղարաբաղում պիտի ապրի, Ղարաբաղի ժողովուրդը Ղարաբաղում պետք է ունենա իրավունքներ, ազատություններ, կարգավիճակ, Ղարաբաղի ժողովուրդը Ղարաբաղում պիտի լինի ղարաբաղցի, արցախցի եւ հայ։ Սրա մասին է խոսքը։ Եվ մենք, այո, այդ տարածությունը բացել ենք, և մեր նահատակները դրա համար են ընկել, որ հեռանկար բացվի Ղարաբաղի և Հայաստանի համար, որովհետև այն 98-ից փաթեթափուլային փաթեթով մենք հայությունը ընդհանրապես զրկվել էր տարածությունից։ Մենք ճանապարհ ենք բացել, որ մեր ժողովրդին, հազարավոր ներողություն մատաղացու գառան կարգավիճակից դուրս բերենք։ Ի վերջո լավ եկեք հասկանանք այդ պատերազմը ինչի է եղել։ Եվ այդ պատերազմը ինչու 16 թվականին, ինչու նախկինում չի եղել։ Մենք չենք որոշել, որ լինի պատերազմ, թե չլինի։ Մենք չենք որոշել ոչ մի բան։ Ես այսօր Ամբիոնում կանգնած ասում եմ, որ ոչ, Հայաստանի ինքնիշխան պետություն է։ Եվ մենք պետք է բան որոշելու իրավունքը վերադարձնենք մեզ, որովհետև մենք երկիր ենք, մենք ախոր չենք, մենք երկիր ենք, մենք քաղաքացի ենք, մենք մատաղացու գառ չենք, որ տարբեր տեղերում որոշեն, թե ոնց և ինչքան մեզ մորթեն և ոնց և ինչքան մեզ ներեն։ Մենք պետություն ենք, մենք ազգ ենք, մենք ինքնիշխան ենք, այո մենք հպարտ ենք, այո մենք առնածոր ենք, բայց մենք ունենք ինքնասիրություն։ Եվ մենք թույլ չենք տա որոշելու մեր իրավունքը խլել մեզնից, մանիպուլացնելով
մեզ հայրենասիրության մոդելներ հրամցնելով, որ այ դուք պիտի հայրենասեր լինեք այնպես, ինչպես մեզ է ձեր տալիս. Մենք հայրենասեր պետք է լինենք այնպես, այնպես է երեխեքին է ձեր տալիս. Ես չգիտեմ իրանց բիսեդկեքում ինչ են պատմում իրենց. Ես նույնիսկ վստահ չեմ իրենց ուսուցիչները ինչ են պատմում իրենց. Բայց ես այսօր իրենց ասում եմ, ես թույլ չեմ տալու, որ մեր սերունդներին պահեն մատաղացու գառան կարգավիճակով. Մենք այդքան ասում ենք, մեզ կոտորեցին, ցեղասպանության, լավ, հետ չենք հասկանալու ի վերջո, լավ, դրախորքային պատճառները. Չենք հասկանալու դրախորքային պատճառները. Ինչքան կարելի է զոհվածների էմոցիաների վրա խաղալ. Ինչքան կարելի է զոհվածների էմոցիաների վրա խաղալ. Ես զոհվածների գերեզմանների առաջ ծնկի եմ գալիս, ծնկի եմ եկել. Եվ ես գիտեմ, եվ ասցի, այդ մեր նահատակները ինչի համար են ընկել, այս խոսակցության համար են ընկել, շատ ճիշտ հիշատակվեց, ընկել են, որ մեզ պարտադրեն, որ մենք թույլ չտանք, որ մեզ պահեն դարերով մատաղացու գառան կարգավիճակում. Մենք պետություն ենք, երկիր ենք, մենք քաղաքացի ենք, մենք հպարտ ժողովուրդ ենք, մենք հազարամյա պատմություն ունենք. Բայց այդ մեր պատմությունը մենք պետք է ինքներս գրենք եւ ինքներս սովորենք, ոչ թե ուրիշներին թույլ տանք, որ իրենք գրեն մեր պատմությունը եւ մատուցեն այդ պատմությունը մեզ. Հիմա